Մինչ օրակարգի հարցերի քվեարկությունը իմ քայլը խմբակցությունը 20 րոպե ընդմիջում խնդրեց։ Ազգային ժողովը քվեարկելու էր սահմանադրական օրենք, որի համար հարկավոր էր падգամավորների ձայների առնվազն 3/5-ը։ Ընդմիջումից հետո երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ 97 կոմ ձայներով ընդունվեց հանրակրվեի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը։ Այսուհետ քաղաքացիական հանրակրվե անցկացնելու համար 50,000-ի փոխարեն բավարար կլինի 25,000 հոգու նախաձեռնությունը։ Քվեարկություններից հետո խորհրդարանը շարունակեց Մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցի քննարկումը, բայց առաջին ելույթը առնչություն չուներ զեկույցի հետ։ Արման Բաբաջանյանն անդրադարձավ դատական համակարգի բարեփոխումների վերաբերյալ իշխանության դիրքորոշմանը։ Հեղափոխության խոստումներից գլխավորներից մեկի դատական համակարգի արմատական առողջացման փոխարեն այսպիսի շրջադարձ։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկման ժամանակ ջանք ու երանդ չխնայեց Վարչապետին ապացուցելու համար, թե ինչու եւ ինչպես Հայաստանում հնարավոր չէ իրականացնել դատավորների համատարած վեթինգ ու անցումային արդարադատություն, թե ինչու հնարավոր չէ կիրառել բարեվարկության իրական եւ ոչ թե ձևական կանոններ, որոնք կստիպեն դատավորներին նախկինից տարբերվող գործելաոչ որդեգրել։ Իմ քայլը խմբակցության անդամները չանդրադարձան բարձրացված հարցին, խոսեցին մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի բաց թողումներից, մասնավորապես հարց բարձրացրին. Ինչու ոմբուդսմեն իր հաղորդման մեջ չի կարևորել կանանց խնդիրները։ 21-րդ դարում Թավշյա հեղափոխությունից հետո միպի զեկույցում կանանց մասին խոսել երկու տողով, այն էլ նշելով, որ կինը մարդ է, այն էլ արժանապատիվ, սա անթույլատրելի է։ Ինչպես է լինում, երբ դուք կայծակնային արագությամբ արտահայտում եք ձեր վերաբերմունքը այս ամբյոնից հնչեցրած մեր գործընկերոջ տեքստի նկատմամբ, բայց խորքային գնահատական չեք տալիս ստեղծված իրավիճակին, ինչ է հակառակ կողմը իր համար նստած հաց ու սոխ էր ուտում, եւ մեր գործընկերը եկավ Եվ վիրավորական տեքստ հնչեցրեց։ Պատգամավորը օմբուդսմենին անաչարության կոչ արեց, իսկ կանանց իրավունքների ոտնահարման օրենսդրական բաց թողումների մասին խոսեցին նաև այլ պատգամավորներ։ Թերի կրթություն ստանալով Եզդիկինը չի կարողանում պատշաճ կրթել եւ դաստիարակել նաեւ իր զավակներին, ինչն էլ իր հերթին հանգեցնում է ազգի ընդհանուր ցածր կենսամակարդակին։ Շարունակենք ունենալ ահա այսպիսի կանայք, որոնցից շատերը, այո, հենց իրենք իրենց իրավունքները չգիտեն, իրենք իրենց իրավունքները չգիտեն եւ իրենք վախենում են դիմել եւ ես ձեզ չեմ անդրադառնում։ Ես խոսում եմ Երևանից կանանց փորձել տարանջատելու մասին եւ խնդրում եմ ձեզ մի ոգևորվեք։ Բացարձակ մի ոգևորվեք։ Ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքը բարեփոխումների կարիք ունի, կարծիք հայտնել Զորաբյանը։ Խոսես նաև մեդիագրագիտության ոլորտում օրենքների մշակման հարցի մասին, երբ Մխիթար Հայրապետյանն առաջ քաշեց դաշտի խնդիրները։ Մեր երկրում, ինչպես եւ հեռուստատեսության եւ ռադիոյի ոլորտում, պիտի գործեն նոր կանոնակարգումներ, այդպես եւ ԶԼՄ դաշտում պետք է լինեն կոնկրետ գործող, գործուն նոր մեխանիզմներ հավասար եւ արդար բոլորի համար։ Մշակենք օրենքները, բայց մշակենք այնպես, որ դա երբևէ չդառնա պրեսինգ լրատվամիջոցների գլխին։ Այնպես չի, որ իմ մասին էլ այնպիսի բաներ են գրում եւ ասենք, որտեղ ճշմարտությունը, ասենք, հերու է ճշմարտությունից այնքան, ինչքան ես բրիտանական թագից։ Զորաբան, բայց ես կուզենայի, որ դուք բրիտանական թագին մոտ լինեիք։ Գործընկերոջ մասին ցանկությունները հայտնելուց զատ Վարդանյանն անդրադարձավ 3 վավերացված Լանզարոտի կոնվենցիային։ Ադրբեջանը վավերացրել այդ փաստաթուղթը։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Ինչ ենք մենք ասում, չենք կարտացել, բայց դեմ ենք։ Կարևոր եմ համարում ազգային ժողովի կողմից Լանզարոտի կոնվենցիայի վավերացումը։ Այդ կոնվենցիան կնպաստի եւ մենք պետք է բոլորս այնպես անենք, որպեսզի արմատախիլ անենք մեր երեխաների նկատմամբ մանկապղծության ցանկացած դեպք։ Կոնվենցիան Արման Թաթոյանի եզրափակիչ ելույթում միակ թեման չէր, որ անդրադարձավ, պատասխանեց նաև պատգամավորների բարձրացրած այլ հարցերին, բայց առավելապես կանգ առավ իր հասցեին հնչած մեղադրանքների վրա։ Մարդու իրավունքների պաշտպանը ոչ թե պաշտպանում է պետությանը քաղաքացուց, այլ քաղաքացուն պետությունից։ Պարոն Վաղարշակ Հակոբյան, չհամարձակվեք մյուս անգամ ձեր ձայնը բարձրացնել մարդկային վրա։ Մյուս անգամ չփորձեք իշխանական դիրքերից խոսել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ եւ մյուս անգամ չփորձեք սպառնալ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին։ Կան իրավական պատասխանատվության բոլոր մեխանիզմները, ավելին,
Դուք նույնիսկ չեք դիրապետում, որ մարդու իրավունքների պաշտպանը չի աշխատում կանոնադրությամբ։ Ես ձեզ քննարկելու ոչինչ չունեմ։ Անընդունելի եմ համարում ձեր թույլ տվեք ասել անհանդուրժող վերաբերմունքը պատգամավորներից մեկի կամ մի քանիսի դիտարկումների եւ ելույթի նկատմամբ եւ այնուամենայնիվ դուք պետք է ավելի հարգալից լինեք ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ։ Մենք բոլորս պետք է ավելի հարգալից եւ հանդուրժող լինենք։ Հարցի քննարկումն ավարտվեց, իսկ օրակարգի մյուս երկու հարցերը հետաձգվեցին երկու ամիս ժամկետով, քանի որ դրանց հեղինակ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները բացակայում էին։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։